Հայ երիտասարդների Եվրոպայում ծրագրի հիմնական նպատակն է բարձրացնել հայ երիտասարդների և ուսանողների միջազգային հասարակական աշխատանքի մասին տեղեկացվածության մակարդակը և խթանել նրանց ակտիվ մասնակցությունը Եվրոպական երիտասարդական ծրագրերի և գործընթացներին։ Այս ծրագրի իրագործմանը Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հավանություն էր տվել դեռևս ամիսներ առաջ ԲՀԿ ամառային դպրոցի շրջանակներում երիտասարդների հետ կայացած հանդիպման ժամանակ։ Այսօր արդեն ծրագիրը կյանքի է կոչվել։ Ողջունելով երիտասարդներին, Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ սա երիտասարդության հասարակական քաղաքական մասնակցության խթանմանը միտված ծրագրերից հերթականն է, նմանօրինակ նախաձեռնությունների շարքը շարունակական է լինելու։ Հարգելի սիրելի ուսանողներ, ես շատ ուրախ եմ մեր այս հանդիպումների համար։ Իմացեք, որ մենք ձեր կողքին ենք, որ ոչ մի բանի առաջ չենք կանգնի լավ ծրագրի համար, հիմնական այդ գաղափարները իրականացնելու համար։ Ամենակարևորը իմացեք, որ մենք դրանով ոչ թե ձեր համար, այլ լիարժեք պարտավորված ենք, որ արդյունքը իմանանք, որ մենք մասնակցություն ունենք, որ իրոք այդ ծրագիրը կարողանում է իրականացնել։ Ամեն երկրի ապագան իր երիտասարդությունը, երիտասարդությունը ձգտում ունի, առողջ մտածելակերպ ունի, առողջ ապրելակերպ ունի, դա հիմնական այդ պայմանները մենք պետք է ստեղծենք, ու նայելով ձեզ ուրախանանք, որ ապագան փայլուն է լինել։ Ծրագրի ղեկավարի գնահատմամբ այս խմբում ընդգրկված են միջազգային կազմակերպությունների հետ աշխատանքի ներկայանալի փորձ ու մեծ պոտենցիալ ունեցող երիտասարդներ, ովքեր ծրագրի շրջանակներում ստացած գիտելիքներն օգտագործելու են ի նպաստ մեր երկրի։ Առաջին փուլը, քանի որ իրանք այստեղ բավականին լուրջ մարդիկ են պոտենցիալ ունեցող, իրանց այն հիմնական մասնագետները, ովքեր այսօր կան երիտասարդական միջազգային բնագավառում Հայաստանում, իրանց հետ կրթական սեմինարներով են անցկացնելու, իրանց տալու են որոշակի գիտելիքներ, փորձ, միատեղ աշխատելու հնարավորություններ։ Ու հետո իրանք արդեն երկրորդ փուլում իրանց ռեսուրսներն են ցույց տալու, այսինքն այդ ամեն ինչի արդյունքում իրանք փորձելու են ներկայացնել գաղափարներ, մասնակցել միջազգային ծրագրերի, Հայաստան բերել միջազգային ծրագրեր։ Գագիկ Ծառուկյանը երիտասարդներին հորդորեց իրենց առաջ հստակ նպատակներ դնել, աշխատել դրանց հասնելու ուղղությամբ, լինել հետևողական, իսկ ինքը կանի հնարավոր ամեն բան նրանց աջակցելու համար։ Ծրագրի մասնակիցների գնահատմամբ միջազգային փորձին առնչվելու այս հնարավորությունը լայն հորիզոններ ու հեռանկարներ է բացում հայ երիտասարդների համար։